է ձեզ տեսնել մեր համայնքում։ Ամորջապետ։ Այսինքն շնորհակալ եմ, սիրելի ժողովուրդ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար այս բարդ եւ դժվար ժամանակներում եւ ես կուզենայի ձեզ հետ կիսվել ապագայի եւ ներկայի հարաբերությունների մասին պատկերացումներով, որովհետեւ տեսեք, երբ որ մեզ հետ որևէ բան է պատահում, ընդ որում անձնական տիրույթում է, եթե որևէ մեկը X պահի արձանագրում է, որ իր օրգանիզմում որևէ հիվանդություն է հայտնաբերվում, այդ հիվանդությունը պատմում է նախորդ շրջանում մեր ունեցած ապրած կյանքի մասին։ Ասենք, եթե լավ, շատ պարզ օրինակ բերեմ, եթե մարդը այսօր տնից տեղից հեռու ինֆարկտ է ստանում, այդ ինչ է նշանակում։ Հա, ալնում է, որ այդ պահին ջղայնանում է եւ ստանում է ինֆարկտ։ Ասում են ջղայնացավ, ինֆարկտ ստացավ, բայց իրականում այդ պատմում է մարդու վերջին տարիների, վերջ ինչ որ մի նախորդ ժամանակաշրջանի կենսակերպի մասին։ Այդ նշանակում է նա անառողջ է սնվել, այդ նշանակում է նա ծխել է շատ, այդ նշանակում է, որ սպորտով չի զբաղվել, քիչ է շարժվել եւ այլն եւ այդպես շարունակ։ Նույնն էլ այսօր մեր երկրի վիճակն է։ Նույնն էլ այսօր մեր երկրի վիճակն է, այո, վերջին 3 տարին պատասխանատուն մենք ենք եւ մենն է եղել այդ պատասխանատվությունը այդ օրգանիզմը առողջացնելու։ Բայց նաեւ մենք պետք է հիշենք, թե ինչ է տեղի ունեցել 2018 թվականից հետո։ 2018 թվականից հետո մենք Հայաստանի Հանրապետությունում կառավարման մեկ լիարժեք տարի ենք ունեցել այդ 2019 թվականը։ 2019 թվականին Հայաստանը բոլոր ցուցանիշներով
գրավել է աշխարհի ուշադրությունը։ Հայաստանը եվրոպական եւ եվրասիական տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճը արձանագրած պետությունն է եղել 2019 թվականին։ 2019 թվականին բարձրացել են թոշակները, 2019 թվականին բարձրացել են ուսուցիչների աշխատավարձերը, 2019 թվականին բարձրացել են զինվորականների աշխատավարձերը, 2019 թվականին Հայաստանը ռեկորդային քանակով զբոսաշրջիկներ են այցելել, 2019 թվականին Հայաստանում բիզնեսը ռեկորդային թվով եկամուտներ է ապահովել, 2019 թվականին Հայաստանի կառավարությունը 60 միլիարդ դրամի հուսահատ պարտք վերադարձրել է բիզնեսին։ Սա է մեր կառավարման տարիների իրական պատկերը եւ իրական արտահայտությունը։ Այսօր Հայաստանը նախկինում ղեկավարած մարդիկ կան, ասում են հա ինչ է, ասում են թոշակը բարձրացրել են, ասում է մի քանի հազար դրամով։ Իրանք էլ չեն հասկանում, ինչ են ասում ժողովուրդ։ Այդ թոշակը, որ մի քանի հազար դրամով բարձրացրել ենք, արդյունքում բարձրացել է 8%-ով 10%-ով։ Եթե մի քանի հազար դրամով 2019 թվականին մենք այդ աշխատավարձը բարձրացրել ենք, ու արդյունքում ստացվել է 10%, այդ չնչին գումարները ստացվել, պատկերացրեք 7 տարի առաջ ինչքան ցածր է եղել այդ աշխատավարձը, թոշակը։ 10 տարի առաջ ինչքան ցածր է եղել թոշակը, 15 տարի առաջ ինչքան ցածր է եղել թոշակը։ Բա մենք ասում ենք թվում է թե բանա, չէ 10%-ով թոշակը բարձրացրել ենք։ Հետո հաշվում ենք տերում ենք մի քանի հազար դրամը։ Բայց այդ թողած թոշակը ինչքան ցածր է, որ 5000-4000 դրամը 10% է կազմում այդ թոշակների մեջ։ Վերջին շրջանում եւ վերջին օրերին հիմա ասենց մի քիչ բացօթյա նախորդ հանդիպումը մի քիչ դահլիճային էր, տենց քաղաքական հարցերին շատ չանդրադարձանք, բայց այս հանդիպումը տենց մի քիչ դրսային հանրահավաքային շատ հարց են բարձրացնում, ասում են, որ Ռոբերտ Քոչարյանը հայտարարություններ անում, այդ հայտարարություններին ինչի չեք անդրադառնում, ինչի չեք պատասխանում, ճիշտն ասած ես այդ ամեն ինչին չէի գնում եւ աշխատում եմ չգնամ ընտրական process-ը չանլրջացնելու համար, որովհետեւ ես վախենամ, որ այդ թեմաներին եւ ձեզ այդ նշած անձի ասածներին երբ որ անդրադառնամ, մեր ընտրական process-ը ընդհանրապես կանլրջանա։ Այս վերջերս հայտարարությունը անջել, սիրելի հայրենակիցներ, ձեզ հայտնի անձի կողմից այսպիսի մի շատ հետաքրքիր գաղափար առաջ քաշում, ասում է, որ գիտեք ինչ, այն մարդկանց, ովքեր պետական բարձրաստիճան պաշտոնի են հավակնում, երկիրը ղեկավարելու հավակնություն ունեն, ասում է պետք է ենթարկվեն հոգեբուժական փորձաքննության։ Եվ դա ասում է այս մարդը։ Ասում է այս մարդը, որը մասնագիտացած սատկած առյուծ քշելու մեջ։ Պատկերացնում եք, այս մարդը ասում է հոգեբուժական այս նկարը պետք է կոնկրետ հոգեբուժական փորձաքննության ենթարկել, հասկանալու համար ինչ է նշանակում սատկած առյուծ քշել։ Այդ շատ լավ գաղափար է, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է ղեկավար պաշտոնների հավակնող մարդկանց հոգեբուժական փորձաքննության ենթարկել, որտեղ եթե օրինակ այդ պրակտիկան 1998 թվականին գոյություն ունենար, ենթադրվում է, որ Հայաստանի Հանրապետությունում հոկտեմբերի 27-ի ոճրագործություն տեղի չէր ունենա, եթե 98 թվականին տենց պրակտիկա լիներ, որ երկրի ղեկավարը հոգեբուժական փորձաքննության ենթարկվեր։ Եթե 98 թվականին տենց պրակտիկա լիներ, ենթադրվում է, որ բարև ռոբ ասելու համար մարդուն չէին տարի զուգարանում ծեծելով սպանեին։ Եվ հիմա փորձում են այս անեկդոտային կերպարի շուրջ, այս անեկդոտային կերպարի շուրջ փորձում են բան ստեղծել, կերպար ստեղծել, այսօր էլ ազգային ժողով փորձում են վախի մթնոլորտ տարածել։ Սա խեղճ, կոմպլեքսավորված, բարդութավորված մարդ է, որը քաղաքական ասպարեզ է բերում, մեր մասին ասում է, ենթադրում եմ ասում է, որ իրանք պամպերս են հագնում։
Դե կներեք ժողովուրդ ջան, մենք չենք ուզում խոսակցություն իջեցնենք այսքան ցածր մակարդակի, բայց ամբողջ սոցիալական ցանցերն են քննարկում, որ երբ որ հայտնի իրադարձությունների ժամանակ իրանք իրենց առողջական վիճակի նրբությունները դարձրել էին համընդհանուր քննարկման առարկա եւ ամբողջ սոցիալական ցանցերը քննարկում են, որ այդ մարդը ստիպված է այսօր նույնիսկ քարոզարշավի ժամանակ պամպերս հագնի, հիմա եկել է մեզ ասում է, որ երևի այդ մարդիկ պամպերս են հագնում։ Սա անթույլատրելի է։ Ասում է հոգեբուժական փորձաքննության ենթարկել։ Էլի Հայաստանի Հանրապետությունում ի դեպ օրենք կա, որ նույնիսկ պատգամավորի տեխնացուները պետք է իմանան հայերենի իմացության որոշակի տեստ անցնել։ Եթե որևէ մեկը փորձի Ռոբերտ Քոչարյանին այդ տեստը անցկացնել, նա ընդամենը հրապարակային այս ընթացքում երկու անգամ երկու բառա գրել, այդ երկու գրել է հաղթական երիտասարդություն, ինտերնետում կա գրած, նայեք, այդ երկու բառի մեջ երկու հատ երկու թե 3 թե 4 ուղղագրական սխալ է թույլ տվել։ Ու այս մարդիկ եկել են իրենց տարբեր շտաբներով, չգիտեմ, ուզում են երկրում տարածեն իբր վախի մթնոլորտ։ Իբր պետք ձեր ինչից վախենակ, այ անեկդոտի հերոսներ, այս ցածկած առյուծ քշողներ։ Իմիջայլոց մեր երիտասարդությունը չի հիշում։ Շատերը ուզում են ցույց տալ, թե իբր Ռոբերտ Քոչարյանը իշխանության տարիներին տենց մարդիկ վախեցել են, տենց ինչ-որ իրականում անեկդոտների, ամենատարածված անեկդոտների հերոսն է եղել Ռոբերտ Քոչարյանը։ Երիտասարդության համար ասեմ, որը կապված է նաև լեզվի հետ, շատերը կհիշեն, չնայած անեկդոտի տրամադրություն չկա, բայց այնուամենայնիվ պատմեմ, որովհետև ես կպահամ։ Պատմեմ, որպեսզի շատերին պարզ լինի, թե ինչ է։ Այդ անեկդոտը հետևյալն էր, բնականաբար այն ժամանակ էլ, երբ որ 98 թվականին կեղծ տեղեկանքով Հայաստան եկավ Ռոբերտ Քոչարյանը, այն ժամանակ էլ ինչպես հիմա շատերը զբաղվում են նրա հայերեն խոսակցությունը ուղղելու համար։ Եվ այդ հայերեն խոսակցությունը ուղղելու ընթացքում դասախոսներից եւ դասատուներից մի մասը նրան ասում են, պարոն Քոչարյան, ասում են, դե գրական հայերենով պետք չէ էլի անընդհատ հա ասել, պետք է հայի փոխարեն ասել այո։ Չի կարելի ասել հա, պետք է ասել այո։ Համաձայն այդ անեկդոտի մի օր Ռոբերտ Քոչարյանը դիմում է իր օգնականին, ասում է, լսի, ասում է, այդ մեր դերձակին ասեք, այս շալվարի զմեկայով մի քիչ զբաղվի, որովհետև այո բարձրացնում եմ, այո իջնում է, այո բարձրացնում եմ, այո իջնում է։ Հիմա այս մարդը եկել է Հայաստանի Հանրապետությունում ուզում է տարածի, որ սենց ինչ-որ կերպար։ Դա ընդամենը անեկդոտիկ կերպար է, և ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 2021 թվականի հունիսի 20-ին այդ անեկդոտային կերպարին կդնեն իր տեղը և իր քաղաքական ողջ սվիտային կդնեն իրենց տեղը։ Եվ գիտեք, ես գիտեմ, որ ժողովուրդ ամենաշատ մեղադրանքը, որ այսօր մեզ ուղղվում է հետևյալն է։ Ասում են դրանք ինչի են ազատության մեջ, դրանք ինչի չեք դատել։ Ժողովուրդ ջան, գիտեք ինչ, ես դրա մասին բազմիցս խոսել եմ։ Եվ երևի թե, ոչ թե երևի թե, այլ հաստատ, որ մեզ համար կարևոր է եւ շարունակում է կարևոր մնալ ինստիտուտների կայացումը։ Բայց եթե դուք գտնում եք, որ ինչ-որ մեկին եւ կոնկրետ այդ մարդկանց մենք պետք է դատեինք ու չենք դատել, հունիսի 20-ին դուք դատելու հնարավորություն ունեք։ Հունիսի 20-ին դուք գնացեք ընտրական տեղամասեր եւ դատապարտեք նրանց իրանց արժանի պատժի։ Դա այն է, որ իրենց կառուցած երազանքներից եւ միֆերից հետ գան եւ բախվեն դաժան իրականության հետ, որ Հայաստանի քաղաքական դաշտում նրանք տեղ չունեն եւ չեն ունենալու։ Նույնիսկ այն ժամանակ, այսօր խոսում են ընտրություններ հաղթելու, չգիտեմ ինչից, նույնիսկ այն ժամանակ եւ նրանք ունեցել են ամբողջ իշխանությունը, նրանք ոչ մի ընտրություն չեն կարողացել հաղթել։
բոլոր ընտրությունները կեղծվել են եւ դա եղել է ձեր աչքի առաջ, բայց այս անգամ բնականաբար Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ նրա ընտրած կառավարությունը ունենալով լիարժեք իշխանություն որևէ մեկին թույլ չի տա որևէ մի ձայնի կեղծիք անել։ Այնպես որ հունիսի 20-ին գնացեք անպայման ընտրական տեղամասեր եւ ձեր կամքը արտահայտեք։ Եվ այս սխալները, որ մենք թույլ ենք տվել ժողովուրդ ջան, դուք գնացեք եւ հունիսի 20-ին այդ սխալները ուղղեք։ Եվ ես ուզում եմ մեր բոլոր սխալների համար ներողություն խնդրել ձեզանից։ Լավ եղեք ժողովուրդ ջան։ Ամենայն բարի։ Enough.